Բարոյներ ժողովուրդ, այսօր մենք էլի խաղալու ենք Murder, անպայման քաշեք այս խաղը, link-ը նկարությունից բաժնում եմ այդտեղ, ուզում եք մեր այդ խաղը եւ ընկնեք վիդեոների մեջ, այն ոնց է ստրեկը, որը վիդեոներում կան, մի խոսքով եթե ուզում եք մեր վիդեոներում լնեք, անպայման քաշեք ձեր Android թերակուսի վրա Murder-ը, մտեք երրորդ սերվեր եւ չմոռանաք իմ նիկի մասին եւ իմ պրոմոկոդի մասին, երբ որ քաշելու եք, որ ստանաք լիքը փող խաղի մեջ։ Գնացինք։ Դավայ, օքեյ, ժողովուրդ, ես գնացի հանձնվելում։ Ահա։ Իսկ մեր մոտ Ջորջան օղջը ջոգեց, ռազմիկը գնում է միլիցիայություն, որ ասի ես հանձնված եմ։ Տարեկից բան։ Այդպես ծաղալու էր այդ սկիզբը այդ նարուշնիկովը։ Եթե ածածերի համ Ջորջան, եթե չեք տեսա անպայման նայեք ռազմիկի ալիքի լինքը նկարի բաժնում։ Ես ուզում եմ քեզ ասեմ, քեզ ցուրտ չի արա։ Դո չէ, հա, դու ես բոմբ, պրոստը քեզ տենց ատում։ Տակ, դավայ, մտի։ Նայեք ինչ ալնում, եթե վաբշետ պրոցեսը ինչ ալնում, պրոստը տելեպորտ կնես բանտի մեջ, թե եկեք ժողովուրդ մի հատ հլը հեսա միջև իմ հանձնվելը, մի հատ room tour անեմ, արա սպասի, այդ իմ կամերեն էլի, արի։ Ինչի room tour։ Էս սա բաների room tour-ը։ Այստեղ ասեմ։ Ահ, կամերան ու room tour-ը։ Այ, այստեղ հայտնվել ու ռազմիկ ասես։ Այդ մի սենյականոց, հա, երկու հարգանի, տենց, ընդեմ էլի հայտնվել։ Երևանի կենտրոնում զուգարանում կա։ Ես օֆիսը խինստը դրա։ Ուտելիք 3 անգամ օրը։ Հլարի ուսումնասիրենք մի հատ ստտանք, ինչ կնիշ չկա։ Այս դուրը կարան բացա։ Օ՜, չէ, պարկինգ, այդի պարկինգ է, ուր է գնաց իրա։ Ատից բանը, գիտես ինչ պրիկոլը, գիտես որն է սրա։ Հետ չես կարիշ դաս։ Վայ, արա բա շուտ ասի։ Ըստ մի հատ ռաբուշկա կա, եսեք աստեք թքին։ Ինչ գիտես ինչ այն։ Եսեք աստեք կարող ինձ բանը, ձերքը բանը նստեցին 10 տրոպեով։ Արստը չի կալի, գա։ Չէ, չէ, ես եկա էտի հեջ, ես եկա գրի դագանի ես իս մոշ, տավարիշ մուսեր ու պախա։ Պեջ տոգում ավտև լոգչեցինց։ Վերջը դագնաց արեց, ա։ Հա, վերջը կացան նստեսներ։ Իտե, արդեն երկու աստղա, հեմ վաղթ իրիք էր։ Հա, այդ իլի կիճանում, այդ ես չպետ։ Լավ, Эсса целый подкаст. Ваш уровень розыска 2. Срок отсидки с учетом признания вины 360. Хотите сдаться? 360-а инча, аля? Екар вацанур. Тари, аля? А там че скархас, мордор. Ле порци, ля порци, целый порци. Вай, аля, эсэ! Жоджан, сауми пресс эфенгрим, все таки цурасика. Սասեսը նա մտեց սելեպորտին։ Բան վեր, այն կամերեքն են room tour որ արեցի։ Հա, չէ, դու ի՞նչ կամերոք ունեստեք։ Արաստե, արա անցար, արիստե։ Ինչ եք տեսա ինձ։ Դուր թե։ Արա։ Հա, բայց տեղ ես, ա, ինձ սևես արա։ Դրվի մեկը։ Բացեք դուրը։ Չէ, ինձ քո տեղնա, լմիդ կա կրակի։ Ինո վարոց է հետեւը։ Օ կա կապա։ Արա դու ես մաֆիոզը, նայի։ Հլա։ Օհո, սեվո, արա էսի աչքիս քես փակի, արա։ Սրա գործերի համար են քես փակի ժողում ես, բացտավայ արա։ Էսա կբացենք մի վարկեմ։ Չես թե կինոն այնպես չի աշխատում, բայց կամ գրքիդ կպեմ, բալնից այդնես։ Գրը փորձ ենք օր։ Փորձեք սրա տելեպորտ։ Արա զենքերս վեկալանի, ասեմ զենքերս, մա կալաշնիկ էր էլի արա։ Իմ զենքը փրիչում։ Ուենը փրիչում։ Լա կյանքը դետում, ա, կյանքը դետում, ա։ Հլա։ Բասի։ Էդ հետա քշկի էլ կաս բալնից այդտես հիմա։ Խփի, խփի էլ։ Էդումա թե չէ։ Աբրես, հեսա կարող ես էլի հայտնվեմ արա։ Լա, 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 լա։ Արա էլիստե հայտնվաց։ Արա, վայ քորա, ես էլ ռոզիսկ ունեմ արա։ Ոչ սա վերջին преступление, убийство сообщает свидетель, ваш уровень риска повышен на 1. Ա, գնա հասնվի, գնա հասնվի մի տարի կամերա։ Ա, լավ, լավ, ախպեր ջան, դա էսա գամ։ Գիտես չէ, ես քեզ սպանի որ գամ մոտը, տեն բանտի մոմենտը, է, հիվանդանոցի մոտեն մոմենտը։ Так, դա սպավինը։ Всё, ես մենույն, արա նույն տեղ արա։ Բարև։ Այ, արա, հելո։ Դու մերնես, ես էլ եմ մերնում, դու բանտում ես, ես էլ եմ բանտում, ճոգում ես։ Նայ, ովը, ստեյ նայողը ես, մը դզվի արա։ Ես էլ տենց կանեմ ենեմ։ Արա, ես ով էս բառոնը։ Արա, լավն է, արա, սպասի։ Так. Ահա, նայ, մենակ հայերն են բանտում սենց բաներ անում, նայ։ Բայց ես բառոնը։ Ա, դու նիկերը չես տենում, դու նիկերը չես տենում։ Չէ, ես դու։ Ես լասում հայ են, այն սևը հայ է, շարմ ուրֆը, այն բարոնը չեմ հիշում։ Ով մի քիչ գզի գողի նման պայ։ Տան տան մի քիչ գզի գող եմ ես, տան տան։ Կանի ոնց են դզող նստում։ Մելիցեքը գանքը գժվեն, այսո, ակասն ես պսիխուշկա է ինչ այսի։ Այսով են սրանք ինչ են եք էստեք։ Հելը մի հատ փորձեմ ծելեպորտ լինք, ծելեպորտ լինք, տակ լը փորձենք ուր ծելեպորտ լինք լավ լինի։
Ժողջան, էլի փորձում ենք բանտից փակենք, նայեք, փակուս բանտից, մենակ մեր էթերը. Բաբեկիս ծյուրումի, դեզից. Տակ. Ես էր կորա, ռա, ռա. Ա, խաղացի էր? Կրաշ եղավ. Այ, մոտել ասենց է, ռա. Լավ, եսա կմտնենք, ծելեպորտ կլենք, Ժողջան, եվ կշանակենք վիդյոն. Դավայ, փորձենք, Ժողջան, նայեք, տակ, յուտե լոգին. Դավայ, Դե ուրտ ես ուզում, արեք մի արի մի տոչկա ընտրենք. Տակ, ուրտ որ, դե բարձր շենքը ընտրենք, մերնելու ենք ավայի. Չէ, արա, սխվենք, արի ետակ մեր տուն. Արա, մեր պարկովք են, որ դեր, մլիցայություն, դե տի գիտես որ դե է. Որ տեղա, մլիցայությունը, Ok, Ժողջան, ես արդեն փախա, փախուստի դիմեցի. Ես եմ փախա, հովո։ Ես հիմա գիտեմ որ Ես էլ 16 րոպե պետք է նստեմ։ Ա, դա սոբերզին ծյուրմից 52, 52 վարկյան։ Ահա, հիմա այս օրը 52 վարկյանից էլի ցելեպորտ եմ լինելու։ Այ, 2 րոպե նստանք։ Սախյան քեզ փոխով, մենք լրիվ ուրիշ մարդիկ ենք։ Ճիշտ է, всё այս անգամ էլ այդպես բաներ չեն կանել, մզի լրիվ փոխ։ Այսով այս աննորմալ է, լարի սպանենք, նստենք բաց։ Արա լղքի։ Ալա միած Տպենք դրան։ Սպասի լղք եմ դրան։ Զենք չունեմ, զենք չունեմ, բագաժնիկում զենքներ կվեկալ է։ Այսով արա էսի։ Ուրոտ լակոտներ են, արա, այս կյանքում ոնց չնստել բան։ Ովոնստի գազ դուր, հետո մենք բանկ թալանենք։ Դավայ, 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 դավայ։ Մի բանտից ելել ենք ոսկի, всё գնա։ Ու ոսկի ուժը ասում ես, չէ՞, որ մլից եք լսեն։ Սպասի, ուրա բանկը։ Քարտեզի մեջ տեսել էի դոլարի նշան էր միա։ Հա, տիա, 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 ցախկոմնա։ Օդա, նասկի արվել որ հակնենք։ Ահա, նասկի, ծուրտակ, տակ Չէ արա, որ յամթե մասկայի տեղ է էլի Ահա, ջոգա Տակ, նայի, շատ բան են, սպիցալ են տենց արել, բանտի կողքը բանք են դրե Մենք զենք չունենք, չէ? Արա, բանքն է փող չունի, ինչ կա Արի, հել, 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 մենք զենք չունենք, իմաշ չունի, արա Սպասի, սպասի Արա, ես թալան ու տեղ իրանքից թալան, $2000 վեկալին կամունալքեք համար Լավ ես բանկը արդյոք չմտնենք, այլ կրեդիտ մրցի սկսակայեն։ Մի քիչ մնամ կրեդիտը կվեկալեն։ Садитесь, ես բամժի։ Մի վազ ջդում։ Մենք ձեզ սպասում ենք։ Գալիս են։ Արա բամժը ուր տեղ են արա։ Садист։ Ասում ես садитесь, մի վազ ջդում, садист։ Так, այսով այս։ Ասա պատիվ будем делать, պատիվ будем делать. Այսինքն, դո եստ... Հորովացիք, մորովացիք, սեզիլա, դավայ։ Շաշլիչոք։ Վիցի զազոնը, արա, այսիվ այտե ուզում ամեզ տպի։ Ալա, միրեք հայ մեջ բոմժի ինչ մեզ կա։ Ա, ինչ կարյանի, չէ։ Ասի փոխտամ, այսրան, շատ ա։ Ես էի ուզում տայ, բայց հեռու ես։ Ա, ստվոլ ունի, արա ինչ բոմժ, ստվոլ ունի, տեսար։ Ստվոլ ունի։ Տեսա, մոմենտում ցույց տվեց։ Վայ, արեսի մանյակը, իզում ես անավտոյի մեջ մծրինք։ Ասա, ձելեպորտ էգի իրեքով տպենք եմ։ Եդեմ նա նեբեսա գրեմ, սպասի, եդեմ նա նեբեսա բրատ, նա նեբեսա բրատ։ Տակ, ու սաղովի ելնում ենք ոսկի, միա ժամանակ։ Պրոսը ստվոլ չունենք, ինքը ունե ետի ամինուս։ Տակ։ Դուտ շում ամին շասեմ տիպա։ Սիպը գենք ստենք էլ է, ես ով ակրակում, թե ինձ է դուս, թե ինձ է դուս, թե ինձ է դուս, պասի, հա էլի, նայլ է կրակում, հենց կապի ինձ կես կսպանեմ, ես բոմժին որ դեից զենք արա, լավ, բոմժ, բոմժա պայմյոտ, Նեստրելի ատոբյոմ, նայ, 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 բոմժ, ասումա, շտո մի դու ձելեմ, կարտացի ինչ է գրել, շտո մի դու ձելեմ, չէ, Асма, что мы здесь делаем? Мы здесь делаем шашлык. Пришли хоровать покушать? О, карфет, все. Так, замат, стреляй в упор. А, твой ну и бана греет, сидимо, я сюда ну А, ну и бана греет, что ли? Ара, хам моя тетка гинг. Замят чапалак, так, мят чапалак гинг, талис, мат я мар. Так, мятел, все, дзет, хейка. Эрика, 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 все, все, все. Аста тогнасти. Կցում եմ բանը, մանգալը Ահա Մանգալը կա խալին պրածա թողնստի
Ահա, սադիս նա կարտանի, նա կարտանի կուշեց բուդիմ։ Էլի փող տվիր։ Արա, էլի փող տվիր, մենք եկել ենք սկսել քալնելու, իրա փողա տալիս արա։ Ինձ հարուստ եմ, էլի փողեր եմ տալի, բայց իսկականից օվոյի փողերն եմ բաշնում։ Այ, օնունաս Բոգատի բոմիշ։ Մի հատ պրովոկացիաներ սպանեինք, ախպեր ջան։ Չնայած սկզբից կրակեց այդ կարելի սպանել մեկը։ Այդ շատ պրովոկացիա։ Հլա փորձենք նստենք ավտո, դու գազ տաս, հետո ավտոյից դուս թռնես, ինքը ընկնի վար։ Իսկ ավելի լավ, որ խոսքի ես էլ ավտոյի մեջ ընլեմ, բայց ես վերջի մոմենտում տելեպորտ ընլեմ։ Ինքը պատվող չմտած իր պատվողը։ Արի սենց անենք, դու այդ սաղ անում ես։ Արա, բայց տենց ոնց կես, պրոստ ուզում էի կողքից նկարը այդ սաղ, էլի, այ սենցի։ Այդ սաղ կադրը նկարը այ սենց, ոնց արի Դե ուրեմն բանա, արի մենք երկուսով նստենք ավտոյի մեջ ու երկուսով միաժամանակ տելեպորտել ենք Էլիեսկոմ։ Նայ, ինչ եմ գրել, նայ ինչ եմ գրել։ Ես դրում եմ паспоրտը։ Կարո՞չ ես դիշաս բրկնի շատ դա ես տոտիշ վիրտեմի։ Նայ, կթռնի թե չէ։ Ասի տիպը ես մոդերեմ, դրա համար մենք տելեպորտ կարացանք անեինք։ Սրազու դենգի։ Աֆերիստ բոմժ արա։ Աֆերիստա, net pro։ Հական ես գրեմ։ Давай. Ты авто. Э, а авто нужно тебе, кура авто. Ты молодец. Может, я пойду к Наура петка это. Иди, бро. А лав тернелю, а лавара. Искакан тернелю. На меня тхпенк. Так, давай. О, стволовый, кале цели зеркнай. А са тох мези легкий, а если. О, крокес. Все, мера вети. Все, тке, тке царай. Спани, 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 бан бомжин. Спани, а на инцмиха пиара, иди капи. А, инка чер. Все, все, ты зец. Ահա, սորի, հաթեն ուշա։ Սո, հիմա պրոբլեմը գիտես ինչու՞ մա ներկայացել։ Ո՞նց է կստուց իշխան։ Արա, ասեք ավտո չունեքու, ավտո բարձր չունեքու, մեկ ի՞նչ անեք։ Ասեք ի՞նչ կտերամ ժողովուրդ, մենք ուզեցանք ավել ճիշտ հովոն ուզեցավ ես հով ես բոմժին շպրտի ստուց, բայց պրանք մրանք անել, բայց արա այս մենցան գարեն։ Բայց չհավատաց, բայց այն մի հատ սերիա կա, ժողովուրդ ջան, հիշում եք, որ ասի բանը, ես ուրես, ուրես ունգրում, արա խոմ գիշ չես, չենք մեզ։ Մի հատ կարոջ պրանք արի, բոմժին վեկալի, բերեցի ստեղ էլի, ասեցի, եթե ստից թռնես պարաշուտ կայտնվի, կարաս թռնես, ինքը հավատաց ենք ավար ու մեր ավարա, նենց կնդալ էր։ Եթե ես հիմա շարժվեմ կլ, ահ, նա չէ։ Բայց հիմա ու լիպոմ սուչի կնգտես արգտես չէ, որտեղ ուզում ես վրա։ Դա ես էլ կոյդ բանք կնգտեմ, փորձեմ տելեպորտել եմ ոտի մեջ, դու եք արս։ Կարաս պարգես ինձ ավելի լավարա, Ահա Տիտանիկին անմանում եսի։ Բայց ես կուզեի տեղերով փոխեմ։ Ալը մի հատ փոթ։ Արա լավնես։ Так, давай лебана. Անիմացիա էր, անիմացիան, բալու անիմացիան է, ինչ կարա կլինի։ Ստեր։ Սպասի, հովո, նա եթե ես հիմա շարժեմ, ես բոմժը ծխվելու է, չէ՞։ Իսկ որ անիմացիան ես, հա։ Սպասի, փորձեմ ըլը։ Գիտե՞ս չէ, եթե ինձ խփես, ես Անկարվար, անկարվար, ա, չէ։ Ես Ռազմիկոս Գաբրիելոն, նենց ուժ եղա, որ կլեով կփածա։ Ինչ ուզում ես արա, չես ընկնի։ Ես այս կընկնեմ, ես ինձ գիտեմ։ Վայ, վայ, ահա, չէ, սպասի կարտա, կարտա, տելեպորտ, արա, սպասի Վարքյան, արա։ Վայ, չի մերա, տելեպորտ եկա, տելեպորտ եկա։ Ուր եկա, հլա տենամ ես կարամ, հլա ասը։ Իսկ այսօր այս կանը, Ռազմիկի ալիկը կթվամ նկարգծենի բաշնում, պակա, պակա։